դրա համար որից է բան չենք անում, եկավ Տիկին Վարդանյանը, ուզում եմ ասել, որ այո, ժողովուրդը իրականում այս խորհրդարանը երևի չէր երազել, այստեղ անընդհատ նույն բանից է խոսվում, նույն խոսույթն է տարածվում, բայց այնպես չի, որ այդ մեր մեղքն է, ձեր մեղքն էլ դուք վերցրեք, բայց ուզում եմ ասել, թե ինչ ենք այս ընթացքում, որ այսքան վիրավորական եւ այլն խոսքեր, ուզում եմ ասել, այս ընթացքում կառավարության կողմից 65 եւ պլյուս տարիքի բոլոր մեր տատիկ պապիկներին, հայրերին եւ մայրերին անվճար ու ապահովագրական վճարի պետության կողմից վճարվող գումար ապահովագրությամբ մեր տատիկներին, պապիկներին, հայրերին եւ մայրերին հունվարի 1-ից ըստ էության հիվանդանոցում սպասարկելու են անվճար։ Հասկանում եմ, որ այս լավ երևույթներից ընդդիմությունը տվայտվանքի մեջ անկնում, չգիտեմ, մեր լեզվով ասած բեկբկվում է, քրքրվում է, բայց դե ամեն դեպքում մենք անում ենք ու անելու ենք ու հարգելի հայրենակիցներ, պատկերացնում եք, չէ, այս մասին օրինակ չբարեհաճեցին գոնե մի հատ ասեն, շատ լավ բան եք անում մեր տատիկները, պապիկները, հայրերն ու մայրերը, օրինակ իրան ժամանակ երբ փող չէին ունենում բուժօգնություն ստանալու, մնում էին ընդունարանում նստած եւ վերջում չէր երևում նրանց ճակատագիրն ինչա լինելու, որովհետեւ մի բժիշկ մոտ չէր գալիս։ Հիմա մենք այդ հարցը լուծում ենք ու այդ հարցերը լուծելով առաջ ենք գնում։ Նաեւ ասեմ, որ սիրելի հայրենակիցներ, այս ընթացքում, որ այս ազգային ժողովում այսքան խառնամ միմյանց փոխադարձ վիրավորանքներ, այս ընթացքում Պաշտպանության նախարարությունը, կառավարությունը բանակը հունվարի 1-ից սարքեց 1 տարի 6 ամիս։ Հասկանում եմ, որ ծանր եք տանում հարգելի ընդդիմադիրներ։ Նաև հասկանում եմ, որ ծանր եք տանում այսքան դպրոց, մանկապարտեզ, բուժ հաստատություններ, այսքան կառուցում, վերակառուցումը, վերազինումը։ Հասկանում եմ, որտեղ 26 թվականին, չգիտեք, ոնց եք գնալու այն համայնքներում, որ այս գործերն արվել է, ասեք, որ այս իշխանությունը ոչինչ չի անում եւ այլն եւ այլն։ Ու ինձ հետաքրքիր է, էլի, այս ճանապարհները, այս դպրոցները, այս բանը, երևի ինձ կպատասխանեք, կարող է ուզում եք գաք իշխանության, տեսել եք լավ դպրոց ենք սարքում, օրինակ, ասում եք օրինակ, որ մենք գանք իշխանության, այս դպրոցները որ քանդենք, սրա արմատուրեն ինչ փող է հանելու։ Այսպես մտածմունքներ ունեք։ Սիրելի հայրենակիցներ, եւ ես ուզում եմ ասել, որ տեսեք, այստեղ երեք, եթե չեմ սխալվում, ընդդիմությունից պատգամավոր ելույթ ունեցավ եւ այստեղ մեզ ասում էր վախեցեք Աստծո դատաստանից, եթե չեմ սխալվում 3 էր, ես այդ համացանցում եմ տեսել եւ ուզում եմ ես ասել, սիրելի հայրենակիցներ եւ ընդդիմադիր գործընկերներ, դուք մտածեք, վախենալու բան ունեք, թե չունեք։ Օրինակ Աստծո պատժից պետքա վախենա սոցիալական ոլորտի այն մարդիկ, ղեկավարից մինչև ներքև, ովքեր անապահով ընտանիքներից 3 ամսվա թոշակ փող էին վերցում, որ նպաստ գրեին, այ դրանից վախեցեք։ Վախեցեք այն Աստծո դատաստանից այն ժամանակ, երբ մարդիկ մարդկանց սպանելու հրամաններ են տալիս։ Վախեցեք Աստծո դատաստանից, որ մարդկանց գումարով գնահատական եք նշանակել։ Վախեցեք Աստծո դատաստանից, որ մարդկանց ունեզրկել եք, որ մարդկանց տները խլել եք։ Վախեցեք Աստծո դատաստանից, որ օրինակ մանկատան երեխաների տներն են գողացվել։ Վախենալու բան ունեք, թե չունեք։ Մտածեք, հարգելի ընդդիմադիր գործընկերներ։ Ես այս ամբիոնից ուզում եմ ասել, նախ այս թեման մշտապես ասվել է եւ ասվում է, եւ ուզում եմ ասել, որ որևէ մի ընդդիմադիր քաղաքական գործիչ չդատապարտեց իմ երեխայի մասին գրված հոդվածները եւ 3 նաեւ շարունակվում էր անբարոյականի ընտանիքների կողմից հարձակումը երեխաներիս եւ երեխաներիս անունների վրա եւ ես ասում եմ, որ եթե այս ըստ էության դե հասկանում եմ այդ գումարով, չգիտեմ, դրանց ոնց է քաշվում, գլխով է քաշվում, այսքան գլուխ, այսքան գումար, թե ուրիշ ձև է քաշվում, ուրիշ մարմնի ուրիշ մասերով է քաշվում, բայց այս անբարոյական ընտանիքներին ասեք, հեռու մնացեք, հակառակ դեպքում վստահաբար լավ չի լինելու։ Ուզում եմ ասել, տեսեք, երեք մի զարուրելի տեսարանի ականատես եղանք, երբ Կտրիչ Ներսիսյանի մի քանի աջակիցներ, եթե կարելի է այսպես ասել, կամ եթե կարելի է իրենց լրագրող ասել, գնացել էին եւ սադրում էին
քահանայի կողքին կանգնած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ այնտեղ մի աղջիկ կար ասում էր ակաշներդ կկտրեմ, չգիտեմ, այս տեսակ ինչ-որ բան։ Ես այդ աղջկան ու իր շեֆերին ուզում եմ ասել, որ որևիցե մեկ է թե կշշկրվի Հայաստանի Հանրապետության քաղաքացու ականջ կփորձի կտրել կամ նման հայտարարություն կանի, իրանց շեֆերի ականջներն նես կկտրեն, կսարքեն չորբանի շուն։ Ասում է բանա, մի ասեք Տեր Արամ, որովհետև ինքը կարգալույց է եղել։ Դե դու էլ մի ասեք Գարեգին, ասեք Կտրիշ Ներսիսյան, որովհետև ինքը խախտել է կուսակրոնության ուխտը։ Որովհետև ստեղ Հայաստանի Հանրապետության վարչապետն էս բաներ ասած խայտարակություն էր, ասում է եկեղեցու դեմ։ Ոչ, Հայաստանի Հանրապետության եկեղեցին հայ ժողովրդի եկեղեցին է, հայ քրիստոնյաների եւ հայ հավատացյալների եկեղեցին է եւ որից է սրբապիղծեր այնտեղ մարդ ազատելու, ընդունելու ոչ իրավական, ոչ իրենց կանոնակարգով եւ ոչ էլ ոչ մի ձև չեն կարող անել, չեն կարող ազատել եւ այո, ես ինքս Կիրակի մասնակցելու եմ Հովանավանքում պատարագի եւ իմ հավատավոր ընկերներին, ովքեր իրապես հավատացյալ են եւ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, կցանկանայի իրենց էլ նաեւ տեսնել այնտեղ, բայց ովքեր եւ չեն կարող գալ հասնել այնտեղ, իրենց համայնքում մասնակցել պատարագների, որտեվ այս խնդիրներից հետո մարդիկ դեպի եկեղեցի չէին ուզում գնալ, քահանաների հետ չէին ուզում շփվել, ես իրենց բացատրեցի, որ դա Կտրիշ Ներսյանին չէ եւ կան լիքը բարեպաշտ քահանաներ, որոնց ծիսակատարություններին կարող եք մասնակցել։ Ասում է մենք երիտասարդներին կհամոզենք կուսակցության, չգիտեմ, դաշնակցության մեջ, հա, դուք կարող եք օրինակ 2005 թվականից հետո ծնված մեր հայրենակիցներին ինչ-որ բան համոզել, բայց դրանից առաջվա սերունդները, այդ որ չգնանք պատմական տարբեր դրվագներում, 91 թվականից ձեր գործունեությունը տեսել է, 91-ին էլ ա տեսել, 6-ին էլ ա տեսել, 99 հոկտեմբերի 27-ին էլ ա տեսել, մարտի 1-ին էլ ա տեսել եւ այլն, բոլոր ժամանակներ տեսել։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, դու աշխատեք 2005-ից հետո ծնված մեր հայրենակիցների հույզերի վրա, որ կարողանաք գոնե մի քանի ձայն կորզել։ Ասում է եկեղեցին կմնա, իսկ դուք կգնաք։ Ես ուզում եմ ասել, որ եկեղեցին մնացել է, իսկ դուք գնացել եք։ Այն, որ եկեղեցում առևտուրը ուզում էիք զարգացնել, չի լինելու։ Հայաստանի Հանրապետություն եկեղեցուն միայն աղոթատեղի է։ Այն, որ եկեղեցիները չէիք սարքում, այն, որ եկեղեցիները չէիք վերանորոգում, այն, որ, չգիտեմ, խաչքարերը ամբողջովին Նորատուսը գիտեք, խաչքարերի մի իսկա տեղ է, որտեղ աշխարհի բոլոր տերություններից գալիս են այնտեղ խաչքարերն ուսումնասիրել, այդ խաչքարերը պարկած էր, շուրեկած էր, այդ ձեր ժամանակվա բան եմ պատմում, այնտեղ անասունները արած